Շոթա Արջևանիձե, հին սկանդինավյան ավանդույթների շաման ռունոլոգ։ 20 տարեկանում շամանական պրակտիկաներն ուսումնասիրելու համար Նորվեգիա կատարած ուղևորությունից հետո Շոթան սկսեց հետաքրքրվել սկանդինավյան դիցաբանությամբ և ուսումնասիրեց ռունագրերը։ Նա շուտով հասկացավ, որ ռունագրերը հզոր գործիք են, որոնց միջոցով կարող է ազդել իրադարձությունների ընթացքի վրա և օգնել մարդկանց ծրագրավորել իրենց գիտակցությունը։ Շոթան իր մասին ասում է. «Ես ռունագրերի վարպետ եմ, Էրիլ։ Ես աշխատում եմ ռունագրերով։ Ինձ համար փայտե սալիկներն ու քարերը և դրանց վրա պատկերված սրբապատկերները աշխարհը, իրադարձությունները և շրջապատող մարդկանց վարքագծի վրա ազդելու հզոր գործիքներ են։ Կարող եմ ես իմ ռունիկ պրակտիկայի շնորհիվ ազդել մարդկանց ճակատագրի և իրադարձությունների ընթացքի վրա։ Այո, ես դա արել եմ ավելի քան 16 տարի»։ Շոթան եղել է հաջողակ պրակտիկանտ Սկանդինավիայի հնագույն հյուսիսային ժողովուրդների մասին իր գաղտնի գիտելիքների շնորհիվ նա օգնել է շատ մարդկանց՝ փոխելով ոչ միայն նրանց ճակատագրերը, այլև ազդելով այսօրվա իրողությունների վրա։ Շոթան բարձրագույն կրթությունը ստացել է Կիևի միջազգային համալսարանում հոգեբանության ֆակուլտետում։ Ապրում է Կիևում, որտեղ հաջողությամբ շարունակում է իր կարիերան։ Չափահաս դառնալուց հետո Շոթան իր նախաձեռնությամբ կնքվում է Հայ Առաքելական եկեղեցում։ 2008 թվականից ամուսնացած է Աննա Արջևանիձեի հետ, իսկ ամուսնությունից հետո մկրտում են նաև նրանց 4 երեխաներին։ Մինչ օրս վայելում են ծնողական անասելի երջանկություն և սեր, երեխաներին ուսուցանելով հայկական ավանդական բարքերը և սովորույթները։ Շոթա Արջևանիձեն Աստվածատուր շնորհի օգնությամբ տասնյակ հազարավոր մարդկանց օգնություն ցուցաբերելու, էզոթերիկայի ոլորտում տեսանելի ցուցանիշների, բարձր վարկանիշ գրանցելու համար տարիների ներդրած ավանդի համար պարգևատրվում է Unique Award հատուկ մրցանակով։ Լուսանկարվենք։